Դավարար է։ Լավ միջոցներ կայուն լավ դրամատուրգիան մեջ, առաջ մտնում է ռիշկների եսկողության ներքո, կարծում եմ որ ամեն ինչ լավ է լինելու անհոգի։ Դուրս չի գրվել դա։ Առաջ մնում է ռիշկների եսկողության ներքո։ Դա կերական ճշմարտ բարձրացման հետ երեք հոսպիտալացվել է հիվանդանոցում է եղել, ավել են անհրաժեշտ բժշկական հետազոտությունները եւ այս պահին բավարար վիճակում, կամ վիճակում եւս շարունակում է բուժում։ Պարոն Ախալված, պետ պատվերով այդ բժշկության սֆերայում ոլորտում բողոքները շատացել են, այնուամենայնիվ նման տեղեկություններ են տարածվել։ Գիտեք, խնդիրները, որոնք կան տարիներում կուտակված, նրանք առկա են, մենք փորձում ենք այդ խնդիրները նախ վերլուծել ըստ կարիքների եւ խմբավորել, նոր դրանից հետո փորձել նրանց հետ կապված ֆինանսական մեխանիզմներ մշակել։ Իհարկե, յուրաքանչյուր երկրում անկախ ֆինանսական մեխանիզմներից առողջապահական ոլորտում միշտ լինում են սոցիալական լարվածություն, սոցիալական դժգոհություններ, առողջության խնդիրները շատ քչերին են հաճույք պատճառում, եթե բացառությամբ ծննդոգնությունը եւ պլաստիկ վիրահատությունները, հիմնականում դա կապված է որոշակի լարվածության հետ, առողջության հետ կապված որովիցե խնդիր։ Ուստի նրա հետ ֆինանսական մեխանիզմները իսկ անցյալ տարի 14 թվական 329,000 դեպք, շուրջ 400,000-ից ֆինանսավորել է պետությունը, եւ այս տարի 326,000 դեպք եւս ֆինանսավորել է պետությունը։ Այսինքն այս մեծ բեռը իր վրա է վերցրել պետությունը եւ այդ աշխատանքների ընթացքում կարող են լինել նաեւ որոշակի խնդիրներ։ Հոդվածները ամեն տարի վերանայվում են ըստ կարիքների եւ համապատասխան ձեւով ֆինանսավորվում են։ Նախ այս տարի հուսով եմ, որ կընդունվի արդեն երկրորդ ընթերցումով դեղերի մասին օրենքը, որը շատ հստակ դեղերի ստեղծումից մինչեւ նրա շահառուին, մինչեւ նրա հիվանդին հասնելը եւ կիրառման ձեւը ամբողջովին այդ ամբողջ շղթան ընդգրկում է, եւ կարծում եմ, որ այդ հարցի պատասխանները, բոլոր հարցերի պատասխանները համապարփակ կարտացվում են նոր օրենքով։ Ինչ վերաբերում է քրեական պատասխանատվությանը, այդպիսի մոտեցումներ կան տարբեր երկրներում, Medicrime շրջանակներում, եւ Հայաստանը եւս այդ շրջանակներին միացել է եւ սա քննարկվելու է եւ բացակայությունը ինչքանով է մեծացնում հավանականությունը, որ մենք դեղակներից կեղծված դեղեր ենք գնում։ Խնդիրը մենակ նա չի, որ պատասխանատվությունը պետք է լինի քրեական։ Վարչական տարբեր լծակներ կան, որոնք առայժմ չեն կիրառվել, եւ նոր օրենքով բավականին խստացվելու է եւ հաշվառում է եւ դրամադրում է, դուրս գրում է այս բոլոր օղակները այդ մեծ շղթայում, պետք է ունենա վարչական լուրջ վերահսկողություն, եւ կարծում եմ, որ մեծ ամասնությունը խնդիրների հնարավոր կլինի լուծել նոր օրենքի շրջանակ։